Ես եւ Տիրուհի Գյուլբենկյանների ընտանիքում Սկյուտարում Արևմտյան Հայաստան 1869 թվականի մարտի 29-ին ծնվել է աշխարհահռչակ գործարար եւ բարերար Գալուստ Սարգսի Գյուլբենկյանը։ Նախնական կրթությունը Գալուստը ստանում է Գատա գյուղում, հայկական արամյան Ունջյան դպրոցում։ Այնուհետև ուսումը շարունակում է ֆրանսիական Սեն Ժոզեֆ դպրոցում։ Միջնակարգ կրթությունը նա ստանում է Ռոբերտ քոլեջում, որը ներկայումս համալսարան է։ 15 տարեկանում ֆրանսերենը կատարելագործելու նպատակով նա որոշ ժամանակով տեղափոխվում է Մարսել։ Գալուստ Գյուլբենկյանը 18 տարեկանում ավարտում է Քինգս քոլեջը, ճարտարագիտի եւ կիրառական գիտությունների մասնագետի որակավորմամբ։ Հայրը, Սարգիս աղան, վստահ էր, որ որդին շարունակելու է իր գործը եւ զբաղվելու էր մանուֆակտուրայով։ Սակայն որդին հոր ճանապարհով չգնաց, ընտրեց նավթագետ հանքավանի մասնագիտությունը։ Գալուստը կրթությունը ստանում է Եվրոպայի հայտնի համալսարաններում, տիրապետում է 8 լեզվի։ Նա հետաքրքրություն է ունենում ֆիզիկայի, ճարտարագիտության նկատմամբ եւ մտադրված է լինում հետազոտական աշխատանքներով զբաղվել, սակայն հայրը համոզում է նրան։ 20 տարեկանում հորդելադրանքով նա մեկնում է Բաքու, նավթաշխարհի մարդկանց հետ ծանոթանալու եւ իր գիտելիքները հարստացնելու։ Ճամփորդության արդյունքում նա գրում է «Նավթա էներգիայի աղբյուր ուսումնասիրությունը», որը տպագրվում է Փարիզի հեղինակավոր Ռվյու դե Դյոմոն երկու աշխարհամասերի անձնագիր ամսագրում։ Այդ նրա շնորհիվ է միջին արևելքի նավթի պաշարները հասանելի դառնում արևմուտքին։ 1892 թվականին Գյուլբենկյանը Լոնդոնում ամուսնանում է Նվարդ Եսայանի հետ, որը սերում էր շատ հարուստ եւ ազնվական հայ տոհմից։ Նրանք ունենում են երկու զավակ՝ Նուբար Սարգիսը եւ Ռիտա Սիրվարդը։ Նավթարդյունաբերության մեջ իր առաջին քայլերը Գյուլբենկյանը կատարում է մեկ այլ հանրահայտ նավթարդյունաբերող Ալեքսանդր Մանթաշյանցի Պոլսում գտնվող նավթի գրասենյակում։ Շատ չանցած Գյուլբենկյանի ընտանիքը հեռանում է Անգլիա։ Լոնդոնում Գյուլբենկյանը արտոնագիր է ստանում եւ հիմնում նավթային իր գրասենյակը։ Նա Լոնդոնում Թուրքիայի եւ Պարսկաստանի դեսպանատների նավթի գծով տնտեսական խորհրդականներ։ Գիտելիքների մեծ պաշարը եւ փորձը Գալուստին հնարավորություն են տալիս շատ կարճ ժամանակում դառնալ խոշոր ձեռնարկատեր։ Գյուլբենկյանները ստանձնում են բժշկության եւ գյուղատնտեսության ոլորտում նոր տեխնոլոգիաների ներմուծման գործը։ Նրանց էր պատկանում Օսմանյան կայսրության խոշոր արտահանող ընկերություններից մեկը։ Ինպաստ թուրքաբնակ հայերի բացի առևտրային գործերից Գյուլբենկյանները բազում մարդասիրական ծրագրեր են իրականացնում։ Իսկ 1915 թվականի ցեղասպանությունից հետո միջակետքում տարածքներ են ձեռք բերում փախստականներին ապաստան տալու համար։ Առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ Գյուլբենկյանը ստեղծում է նավթային գլխավոր կոմիտե կազմակերպությունը, որի նպատակներ ձեռք բերել գերմանական Deutsche Bank-ը։ Գյուլբենկյանին մնում է Իրաք Պետրոլիում Կոմպանիի 5%-ը, որի համար նա ստանում է պարոն 5% մականունը։ Գալուստ Գյուլբենկյանը գերազանցապես տիրապետում էր երկրագնդի տարբեր շրջանների երկրաբանական ու աշխարհագրական տերյալներին ու հատկապես նավթային քարտեզին։ Նրա օգնությամբ հաջող էին լուծվում գերտերությունների միջև ծագած կնճռոտ հարցերը։ Նա իր ձեռքում էր պահում խոշոր նավթային ընկերությունների լծակները։ Սան Ռեմոյի խորհրդակցության ժամանակ նավթային ընկերությունների միջև տարաձայնություններ կային տարածքների հարցում։ Գյուլբենկյանն ինքն է վերցնում եւ կարմիր մատիտով գծում յուրաքանչյուր պետության տիրույթը։ Այդ պատճառով Սան Ռեմոյի պայմանագիրը կոչվել է կարմիր գծի պայմանագիր։ Նա տնորինում էր արվեստի արժեքավոր հավաքածուի, որում տեղ էին գտել շուրջ 6000 օրիգինալ նմուշ։ Դրանք ստեղծվել էին տարիների ընթացքում, եւ մինչեւ Գյուլբենկյանի վերջնականապես Լիսաբոնում հաստատվելը, դրանք տեղափոխվում էին երկրից երկիր ապահովության համար։ 1930 թվականին 1906 թվականին ստեղծած հայկական բարեգործական ընդհանրության հիմնադիր Պողոս Նուբար Փաշայի մահից հետո այս կազմակերպության ղեկավարությունը ստանձնում է Գալուստ Գյուլբենկյանը, սակայն երկու տարի անց ճնշումների պատճառով հրաժարվում է պաշտոնից։ 1942 թվականին երկրորդ համաշխարհային պատերազմի ամենաթեժ տարիներին Գյուլբենկյանը Եվրոպայում փնտրում էր մի երկիր, որտեղ ռազմական գործողություններ չկային եւ որը գրաված չէր ֆաշիստական Գերմանիայի կողմից։ Գալուստ Գյուլբենկյանն իր խարիսխը գցում է Լիսաբոնում,
որտեղ տուն չունենալու պատճառով ապրում է Ավես հյուրանոցում, որն այդ ժամանակ համարվել է լավագույնը։ Անգլիական իշխանություններն անշուշտ ցանկանում էին պարոն 5%-ի ֆինանսական կարողությունները պահպանել Մեծ Բրիտանիայում, սակայն հարկային ծանր բեռը ստիպում է նավթային գեներալին իր ողջ կարողությունը տեղափոխել Պորտուգալիա։ Յուրբենկյանը կարևորում էր հայոց եկեղեցին, և դրա համար նրա խոշոր բարեգործական ներդրումները կապված էին հայ եկեղեցու հետ։ Լոնդոնի հայ համայնքի խնդրանքով 20-22 թվականներին կառուցվում է Սուրբ Սարգիս եկեղեցին, Հաղպատի վանքի զանգակատան օրինակով։ Եկեղեցին մինչ օրս համարվում է Լոնդոնի ամենագեղեցիկ հուշակոթողներից մեկը, և այնտեղ արարողությունները կատարվում են անվճար նրա կուտակած միջոցների հաշվին։ Գյուլբենկյանի խոշոր բարեգործական միջոցառումներից է նաև 29 թվականին կառուցված Երուսաղեմի հայոց պատրիարքարանին գից 1936 թվականին Գյուլբենկյանը 400 000 դոլարի օգնություն է տալիս Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին թանգարանի վերակառուցման և պարիսպների վերականգնման համար։ Ողջ կյանքում Գյուլբենկյանը երազել է Հայաստան գալ ու իր ամբողջ կարողությունը կտակել Հայաստանին։ Իր վերջին հանդիպումում Պորտուգալիայում նա ապրում է ընդամենը 13 տարի։ Նրա վերջնական կտակի համաձայն Կարլոս Գյուլբենկյան հիմնադրամը պետք է գտնվեր Լիսաբոնում և ղեկավարվեր պորտուգալական օրենքներով, բայց միաժամանակ պետք է նպաստեր համայն մարդկության առաջընթացին, ինչպես Նոբելյան հիմնադրամը։ 300 միլիոն ոսկի, մոտ 840 միլիոն դոլար մնաց Պորտուգալիայում, և այնտեղից հիմնադրամը շարունակեց իր բարեգործական ծրագրերն աշխարհի տարբեր երկրներում։ Խորհրդային տարիներից առ այսօր Գյուլբենկյան հաստատությունը օգնում է Երևանի Մատենադարանին։ Գիտության մարդ և երազող պարտեզի մեջ իմ ուզածիս համաձայն, ահա երկու բաներ, կյանքիս մեծ նպատակները, որոնց չկրցահաստել։ 2014 թվականի հոկտեմբերի 4-ին Գյուլբենկյանի կիսանդրին տեղադրվում է Գյուլբենկյան Խաչատրյան փողոցներին հարող հատվածում քանդակի հեղինակը քանդակագործ Գարեգին Դավթյանը։ Երանի թե մերովյա հարուստներն ունենային այն գիտակցությունը, որ իրենց գործունեությունը չսահմանափակեին սեփական քաղաքական ներշահերով, լինեին ավելի լայնախոհ և տեր կանգնեին սեփական մշակույթին, գիտությանը։